frate, e sora rado. Շերը քնարան ի՞նչ մտի լոկան, որը ճոթ է մայրեվան, ես կարավարտանը խոփեք, գցենք բանի մեջ, ռադիկալներ։ Էնել իրանք են ընդնելու փոսը։ Մտի լոկա վրձին, արա ամենայինը։ Երեք չեն ասել պայմանագրի անուն մեզ ոչ։ Պայմանագիր։ Դու պայմանագրով ճուր ես։ Ձեր դա։ Ինչի՞ չես ասել պայմանագիր։ Ո՞վ է պայմանագիրը։ Ոչ մի բան։ Լավ, պայմանագիր ճուն է։ Կներեք, պայմանագիր ճուն է։ Ինչի՞ ո՞նց է դասատար։ Ինչի՞ պայմանագիր ճունենալով անդերտնդի ու՞տ է տվել դատարան։ Ինձի՞ չէ, ժողովուրդ է ու՞տ է դատարան։ Ինձի՝ Պաստայանի ես հարկադիր 800000 վեր են փող կա։ 800000 ո՞նց։ Քանի մետր հողի։ Լավ, օրենքը թույլ է տալ 800000 պարտ ունեցողի հետ պայման Չերի պայմանագիր կապեն կամ ջրամատակարարում իրացնեն։ Ջրամատակարարում իրացնեն այն մարդու հետ, որ ինքը պարտաճառ վճարում էր ակատարը, չէ՞։ Ո՞նց է մկայ քո խաղուտից կամ ամենուր։ Սմետանը տանեմ ու դե, ամենուր կապեմ քեզ, ամեն։ Գտ մի օր կփոսես այդ տղա ջան, ես չի իեր, չէ՞։ Եկա մի օր կասա, հոպ, տորմուս։ Սրանը տորմուս չկա։ Ուրեմն ես տարիներ շարունակ ասել եմ։ Ռոյերի պետք է ապ պարտաճանաչ վճարողներ։ Իրանը պարտադիր պաշ, իրանց պետք է որ ժողովը չվճարի։ Իրանք որ հիմի ընդի որ տա դատարան, ընդի որ տա դատարան։ Ես գիտեմ հակընդեմ հայս կներկայացնեմ, գիտեմ իրավապահ կբռնեմ։ Իրանը իմ նման մարդի պետք է, իրանը պետք է մարդ, որը չվճարի տա դատարան։ Եվ այլ, եւ այլ, եւ այլ։ Իրանց դες մարդ է պետք էլը, միջև էսո։ Այդ ինչի՞ համար։ Ապեր չվճարեն։ Իրանը պետք է մարդ, որ չվճարեն, ու իրա կարողալ դա ճիշտ է։ Այն մյուսների վճարածը լավ է։ Այդ դրամը։ Հիմա ձեր բողոքը կոնկրետ։ Մեր բողոքը մենք եկել ենք դեր ջուր ենք ուզում։ Ջուր։ Որոք բան ջուր։ Ով գալի ասում է ձեր բողոքը ինչա։ Ժամը ձեր բողոքը։ Գրում ենք դար միացա, որ ջուր է։ Ապեր, ջուրը կա։ Լույսը կա։ Բոբակայանը կա։ Ասոս։ Այդ անու ջրագիծը կա, ջուր չկա։ Բաուրա, ինչ է։ Հետո Թուրքիա աշխատի կնի, չի աշխատի բոմբակայանը։ Բոմբակայանը փչացել։ Այո, չի փչացել։ 180 լիտրի փոխարեն 100 լիտր է ջուրը։ Ինչ ասա։ Ու վաղնել հաշվարկեն անելու։ Վաղնել է 180 լիտրը, հաշվարկելու են բաժանեն հեկտարային հաշվարկում։ Մեր վրան դրա դիմակ։ Ամիսներ օրեր շարունակ բոմբակայանը աշխատել է իր կես զորությամբ։ Պետք է մղի 180-170 լիտր ջուր։ Մղելա 100 լիտր։ Ունեմ տարիներ շարունակ, իրանք մեզի կարացել են խաբել։ Մի հատ նավ ունենք, ջերի աշխատողին ապացուցել են, որ դա 105 լիտր է։ Ասել են մեկ էլ յոլա են գնացել։ Այս վերջի տարիները այնքան մեզի թավցրին, որ մենք սկսանք մարդկանց դիմել, մենք սկսանք ջրաչափողների դիմել, մարդկանց խնդրել։ Գտել մարդկանց, որ հասնել 105 լիտր եղավ 85-80 լիտր։ Մեզի խապել են ես մի երի 10 տարի։ Լավ էլ եք հանդուրժում, լավ են արել։ Ինչ արելեք լավ եք արել։ Հիմա եկեք ջուր տվեք։ Մենք մեր արտերը ճերենք, այս վիճակի մեջ չենք գնալ։ Ինձ դիմել եք օրինակ։ Ցավը տանեմ, ումը դիմես։ Համո, կամո, մեր օպե մի հատ բան ասեմ, կնեք, թե որ մեկն է բրի համո ես։ Մենք։ Ամի պարզ ասում եմ, լսեք, ուրեմն ով որ ընդե կոմենտներ ա գրում անկապ։ Անկապ բաներ չհասկանալով գրում են։ Այո։ Զանգում ասում են, ընդե անես բա։ Ինձ բաներ են գրում, որ յանի բացառակ յանք այս գործից տեղյակել չէ։ Այո։ Թողանստե ու պատկերացնեն ինչա, հետո նոր սկսեն կոմենտներ գրել։ Հարա դեու ջանտամ չեն գրում տեղ։ Ես մի բան չհասկացա։ Հիմա լավ, խափելություն ատեն ունեցել, բայց ձեր պահանջը այս պահին էլ չի, չէ՞, դու գոնցով ջուր ես։ Մենք ջուր ենք ուզում, ուրիշ ենք ուզում։ Մեզ ուրի ինչ անում են, թողանեն իրան։ Մեր ջուրը տա։ Այդ պոմպը հիմա բավական չի աշխատում։ Աշխատում է կես օրը, կես օրը։ Քաթի ածածարի պարկ եմ նաթել, ես նույն իրավիճակի պայմաններով չեմ էլ հիշում ինչքան եմ պատմել։ Մնացած 370,000 եմ իր պարկը գոյացել։ Որտե՞ղ գոյացել։ Ես կարող եմ պատմել։ Որ ջուրը տալիս են դեռ որ գույցան կռիվա դու ջուր տվել ես ինձ նորմալ այս գոնե երկու անգամ որ գումար ես պահանջում դու ջուր ես տվել որ գոյատելի դու իրավունք ունես ինձ գումար պահանջել չէ՞ նայես դեռ դու ուրիշ ես մյուս տարի 2020 թվականին նամելու դեպի մեջ
Ուրեմն մենք եկենք շուտ չէ ջրի մար։ Մենք չենք եկել եստե կոռուպցիա հայտնաբերենք, ուի սանենք։ Կոնկրետ մենք եկենք ջրի մար, մեր ծառը չորանում է։ Այդ ինչ չորանում։ Պայմանագիր կապել եք, նորմալ ջուր չեն տալու։ Պայմանագիրը, եթե չեն կապել, ես ուրիշ բան եմ արծել։ Ես կոնկրետ պայմանագիր չեմ կապել։ Ուրեմն դի ջուր պետք չտա։ Ոնց է փող վերցնում դնից։ Եթե բան չի միջը, մի ծուսեի Ղարաբաղի։ Եթե տենց խնդիր կա, օրինակ ձեզնից գումար են բեկալել ու պահանջում են հիմա ջուր չեն տալի, հենց հիմա այդ ընկերը ոստիկանություն, ջոյ տնօրենի կանչի, դասը։ Բաստեք ինձ գյուղացու բրեկատ։ Ես ամենները բայց մենք սուս նաս եկել եմ այ։ Մի րոպե սուս նաս, հետո գոնեմ դուս խոսա։ Մի րոպե։ Միացես տար։ Հա, լավ։ Դա ի՞նչ է ընդհանրապես։ Դա ասում են ջուր չեն արել, այսքան։ Ես դες գիտեմ որ ասի եթե պայմանագիր չեն տալու մենք չենք մարում։ Եթե ուրեմն մի դիշերվա մեջ չէ, դա մախինացիա է։ Քրտի մախինացիա, ապրատանին բռնի պայմանագիրը չկա, պայմանագիր չէ։ Լի մարքյան, թող մատ խոսա։ Ես այսպես եմ ինգրոպե, քանդեք մոռացեք, չէ։ Թողեք խոսա։ Հարու ջան, ես պայմանագիր չունեմ, ամեն ջրի օրը առավոտը փող տալիս եմ ջրպետին ջուրա տալիս։ Ինչ իր անունի առած բանի մենք շատ ուրախ կլինենք որ դուք մեզ օգնեք այդ ձեր ասացի բաները բացահայտել։ Եթե մի րոպե միակ բան ասեմ, նայեք։ Չէ, մենք հիմա եթե ձեր նման բարեկին քաղաքացին եք չնես, դուք էլ մարդուս չեք կարա ասել, բայց պատասխանը մի րոպե մի վարքան, էլի։ Չէ, հիմա դու պետք է օգնես, եթե դու գումար տալիս ես։ Արեք խոսացեք, թող եմ եկամ։ Ոնց դա հարցը մարդուսը չի տալի ջուր։ Մերը դեսը դա է։ Եթե դու գումար տալիս ես, ջրի համար գումարը տալիս ես, պայմանագրին ստորագրելը հետ բան չի։ Մենքա տալիս ես այդ գումարը։ Ժոժա, դու պայմանագիր ունես։ Բոլորս պայմանագրեր ունենք։ Այս տավը հավելվածներ է։ Հավելվածներ։ Ահա, մի իսկ մի հատ բան հարց ես կարա տամ, դի՞ չեք պատասխանում։ Ախի, ովա ջուր անում, ախ մտածում ենք, սա խափում կծում են, դիպ խափում են, սա մեզ խափում։ Հիմա փողը տալիս ես, մի հավելվածներ։ Այո, լսի փողը, ումը փողը տալիս։ Արա, ավելի միջով ես ուտում, ասում ու ես։ Արա, սաղել խափում են։ Ես հավելվածներ ունեմ, բայց չեմ կարող ջրել։ Ապե, ինչի՞ գլխար չես դրել։ Արի թող։ Խարտում ես, փաստը տենց է, ինչի՞ գլխար չես դրել միտեր գլխի։ Մինչև հիմա չէի։ Դու գումար ես վճարել։ Գումար ես տալիս եմ ջուրի վերցում է։ Դեմնա դե թուղթը ստորագրի բացում։ Թոպեի թուղթը ստորագրեմ, եւ վերի ստորագրի։ Արա, մերոպե սպասե գիլը մերոպե բայ։ Եվ թուղթը բիջի ստորագրեցի, արդեն կարող։ Բոլորը պատրաստ եք պայմանագիր։ Հա, բոլորը չի պատրաստ։ Եկեք բոլորս միասին այդքան ջո իրար հետ նստեք պայմանագիր։ Ինչ է փոխվում։ Նասոս է դիտում ու դրա հանում, ավել չարի թողի դերի վերոպե բայ։ Միրոպե։ Հրկանակ սախսուս մնակ էլի։ 170-ից 200 լիտր է հանում։ Դու խոսք ես տալի ես քան մարդուտ եմ 170 լիտր ջուր քանում են նասոսը։ Մեծ նասոս է դան հանում։ Ես քեզ հարց եմ տալի, դու խոսք ես տալի մեզի 100 նասոս ունենք։ Ես պատ ապրի դիտակից չի։ 3 հատ ունենք։ Ջուրը, որ ջուրը իզ մարդը ջրեմ։ Թող տալես եմ ջուրը ստուր։ 170 լիտր հանում է։ Մի քանի օրը մեկ մաքրում եմ փոքր նրանը։ Ես քեզ ասում եմ 170 լիտր մի անգամ ջուր չանես 15 օրվա մեջ։ Իրար հետ այդքան նայ հանումա թե չի անում, ներկապային ջուր են անում։ Ես այն լրագրողն եմ, հենց հիմա եթե նրանք հանումա թե չի անում։ Կներես, բայց չէ հիմա։ Իրար հետ են այդ ու մեկ կներես։ Չէ, լրագրողը չէ։ Մենք մենում ենք ստեղ։ Հա, մենք մենում ենք։ Մենք մենում ենք։ Մենք համոզված ենք, որ այդքան չկա։ Ուշ դա 170 լիտր է։ Մենք համոզված ենք։ Արի չէ, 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 չէ,
Հայրս ընդ 170 լիտրը ցուց տան մեզի ապացուցեն։ Էկրանով կնկարենք ու վարկենք, դե կնայենք նոր կետ։ Չէ, մենք չենք։ Բա ո՞վ է դա։ Դա լիքը մարդ ունի, դու կնա, լիքը։ Մենք դուք ղեկավար եք։ Հիմա քի այդ մարդաշ եք ասում, որ 5 օր, 10 օր, 20 օր անի ասոս է 50 լիտր կաճակ։ Այսօր ո՞նց 100։ Դե ո՞նց ամոթ չեք անում։ Գալիս եք այսքան էկրանի մոտ ամոթ չեք անում։ 170 լիտրի նասոսը ջուր քանի։ 71 թվի նասոսը։ Որպես ղեկավար ես։ 01-ը քեթա 250։ Ձեզ խապել են։ Ինչ կարող եք ամոթ, ամոթ 50 տարեկան նասոսը քաչի քանի արա։ Ես վստա չի ասի, որ հենց հիմա այդքան կասի։ Քիչները դեռ արա։ Մարդ է դա։ Դուք ձեր աշխատողին կանչեք։ Ոնց է ծրում եք։ Հանատվության եք դակեք, ես մի ամիս ախի ջուր չի կաչա։ Իրար հետ է բան համապատասխան դեր։ Ես մի բան եմ առաջարկում։ Այդ բանը կարամ ասենք ես ջոյթը նորին կանչեմ, կոմիտեն նստենք, ասենք հանից խոսանք, հասկանանք իրար։ Ոչի հարցը չեն կարող։ Մերո բենջին ջուղը դասը, ես ամենտեղել եկել եմ, հարց չի։ Ես դուս եմ կրկնում։ Քո նասուսը որ կա, կոտրամացան տակա, 170 լիտր ջուր, հեկուս վարը կանի։ Եթե սկան ժողովուրդ եմ, լրակով նույն դեմ խոստացի։ Դե խոստացի։ Եթե չանես ավելի շատ։ Դե խոստացի, դե սկան լրակով դեմ խոստացի։ Նայ, բանի հետ էլ հաշվի։ Դե ի՞նչ պայմ միասան, դե ասա կանի, թե չի անի։ Հանում է 170։ Արդյոք դարձում վաղը չանես ամբողջ լրակողնի դենեմ ասում։ Ինչ եք անել։ Արա սուս քերեմերը բեկավայ։ Եթե հանուման չեն։ Նոր։ Ես ասում մեծամասնությունը ախոսում հա պայմանագրի նասես։ Հիմա որ այդ հանուն քննարկի, ես էլ եմ ասում։ Էս քանի քեջի, ասենք 10 1 հանց որ կնորեն ասում եմ ճամփինա գա կոմիտե։ Նստենք հանդիս պետքա, եթե հան տարածքի տենակ ինչ խնդիր է, որ կարանանք լուծում տանք։ Սենց գորալով չչալու, բայց չեն կարող։ Համաձայնում եք։ Ժողովի տնորենը որ քեզ ասի 100 լիտր կընդունես։ Չէ, իրար հետ եթե իրար հետ կնային նոր կը։ Գասեն գործիք։ Ցանկացած ժամանակ։ Ուտրադայնայինը տնես է պոպի բղելու տեղը, ասես 170, 220 է ձեր թափելու տեղը։ Չէ, ջրաչափը գալիս է, մի ոպե լավ։ Ջրաչափը գալիս է, ջուրը։ Ջուրը թափել է։ Ջուրը խողովակից ի՞նչ թափում է իրական։ Անում ենք հարցերի սակետ, ուզում դնենք, ուզում եք դնեք այն բանի։ Եղադրում եք չափում։ Եթե եղավ 170 լիտր, ես անձամբ վերակա միջոց եմ գալիս, եմ ներեգություն եմ խնդրում ձեզնից, ներեգություն եմ խնդրում, խոնարհում եմ ձեր հիմնարկելի առաջ։ Ընդունում եք։ Խոնարհվել, հիմա ես ասում, եթե ուզում եք, միապել հարցերը չափել։ Ոնց եք չափել։ Հարցեր կատ է։ Մերում ես ճիշտ ասում։ Պարասը կան չունի, այն ասած բանը այն ասած չէ։ Իսկան ժողովուրդը չէ, վերաթե։ Լավ։ Եվ կհասնի։ Ուսի։ Բանկի ասած կարմիրն ասի, սարին ասած իսկան ջուրա։ Հետի մի։ Այսօր հարցել եմ ասել 170-ն։ Ոյ մամա։ Եկի 170-ն դեն ջուրան է, իսկպես սա ջուսը։ Ամե։ Ես չի գալ։ Եսի։ Ինչո՞վ են չափել, ասեք մեզ, որ եկան չի
5 օր առաջ այսօր այսօր ինչո՞ւ եմ 5 օր առաջ 5 օր առաջ հետաքրքրած 5 օր առաջ կապելին այդ ուսուցիչները դերասը դերը 170 ռուբլի հաճնեցի 3 ինչքան ա եղել 3 օր չափելա մի շատ ավերոջ չեն կարա չափել մենք ունենք մի մասնակետ լավ հիմի դու մասնակետ ես դրա այո ես 10 անգամ չափել եմ հիմի եթում եք եթե դուք չափեք կապացեք այդքան ա ջուրը 130 լիտր բոմ մեծը 170 լիտրանոց բոմ եթե 130 անում ա ինչ ուզեք այդ համայնքը ամբողջ համայնքով ձեզ ներերություն խնա ինչ ուզեք դասը մեծ հիմա այդ դրա բայց գիտեք ինչ կա բայց որ եթե չէ հա բայց գիտեք ինչ կա բայց գիտեք ինչ բայց թափելու տեղը չբերեք այդ սարքը տեղադրե Խնդիրը պետք է ուսումնասիրենք տենանք, որովհետև Ջոյի տնորեն ասում է իրանք պայմանագիր չունեն համա ու ջուր են պահանջում, բայց համապատասխան քանակի ջուրը գնում է։ Հիմա պետք է տենանք համապատասխան քանակի ջուրը գնալու է թե չէ, պետք է ուսումնասիրենք, էլի մենք տեղում հասկանանք։ Այս պայդրությամբ ինչ որ համաձայնության եկեք։ Հիմա այս պայդրությամբ պետք է այդանք ջրային կոմիտե ընդհանուր մի հատ իրանց խնդիրները գույքագրենք ու վաղը կետակ ուսումնասիրության տենանք խնդիրները ոնց են լուծում տալու։